Բոլորին, ձեզ հետ եմ ես, Phantom Boom-ը, ու այսօր մենք խաղում ենք Minecraft, ու ժողովուրդ, ահագին ժամանակ անցավ ու անոմալիաները վերջացան, մենք այնտեղ նույնիսկ բունկերն ենք փակել, որովհետև էլ իմաստ չկար, գյուղացիները եկել են հետ, ու ժողովուրդ, այսօր մենք ֆերմա չենք հավաքելու, այլ գնալու ենք ու փոխենք մեր գյուղի ճանապարհները, հեսա գյուղապետը ինձ նույնիսկ նեզերիտի լապատկա էր տվել, իսկ մյուս մնացած իրերը ասաց կգնամ իրա մոտից կվերցնեմ ու հեսա միանգամից էս հավաքած իրերն էլ կտանեմ։ Ու հեսա տուկ-տուկ մտի։ Ու հեսա մտնենք։ Բարև գյուղապետ, էս բերել եմ էս ամեն ինչը ու եկել եմ մեկ էլ էս վերցնեմ, ոնց որ թե էսա չէ։ Հա, հա, վերցրու գնա։ Հա, գյուղապետ, էսա։ Մի հատ դնենք, պետք ա վերցնենք 16 հատ, այսինքն ու մի հատ էլ ենք վերցնում։ Ինչպես տեսնում եք, գյուղապետի գործերը շատ են լավացել։ Մի քանի գյուղացի ուղարկել էր գյուղ, այսինքն քաղաք, էսա գյուղապետ, էս էլ վերցրու։ Ինչ էի ուզում ասեմ, հա, ուղարկել էր քաղաք ժողովուրդ ու այդ գյուղացիները գնացել էին քաղաք ու քաղաքում աշխատել էին ու հիմա բերել են աշխատանք իրենց ու էսա ստեղ բիտոն ա, քանի որ մեր գյուղում լավ ճանապարհներ չեն, մենք որոշեցինք, որ այդ գումարը հենց պետք ա ծախսենք ճանապարհները սարքելու համար, դրա համար պետք ա ճանապարհները փոխել։ Գյուղապետը նաև սպիտակ բիտոն էր տվել, բայց ինձ թվում ա դա քան պետք չի գա, կամ եթե պետք լինի ապահովության համար, գյուղապետը տվել ա, ու էս աստեղ շարում ենք էս սև բիտոնը, սենց ավելի ամուր կլինի ճանապարհները ժողովուրդ ու ճանապարհները շուտ չեն քանդվի։ Սենց քանդում ենք։ Ու փոխարենը դնենք էս սև բիտոնից շատ պինդ ու գյուղապետի բախտը բերել էր, այդ ժամանակ բիտոնը էժան էր, հեշտությամբ կարողացել ա ահագին վերցնի, ինչն էլ պակասի կտանենք պահեստապետին կտանք կամ կտանենք գյուղապետին կտանք, կարող ա վերավաճառի ու մեր առաջին ստակը օգտագործեցինք։ Ընդամենն էսքանն ենք արել, բայց արդեն շատ գեղեցիկ ա նայվում ժողովուրդ։ Արդեն էս մի կողմը հավաքենք, քանդենք այսինքն։ Ու ժողովուրդ, մի լավ լուր էլ ունեմ։ Ես Վա TV-ի մոտ ընդունվել եմ մոդերատոր։ Կարագ ինձ շնորհավորեք ու մտնեք նաև Վա TV էջ, ինքը ամեն շաբաթ ուղիղ եթերներ ա անում, նաև ինձ էլ կտեսնեք այնտեղ։ Դրա համար ակտիվ եղեք։ Նաև լայքեք իմ վիդեոն, բաժանորդագրվեք։ Ու այս եկեք էս էլ քանդենք, դնենք։ Եվս մի ստակ համարյա վերջացավ ժողովուրդ։ Հեսա սրանք էլ ենք քանդում։ Սենց անենք ժողովուրդ ու դնենք սենց։ ու սենց ավելի գեղեցիկ ա լինում։ Եկեք վերցնենք սենց հող ու սենց դնենք ստեղ։ Իսկ ստեղ արդեն կդնենք սենց բիտոն։ Հեսա մեր երկրորդ ստակն էլ վերջացավ։ Բայց ոչինչ, հեսա։ Քանի որ մենք ունենք Նեզերիտի լապատկա, ժողովուրդ, հեշտությամբ կարողանում ենք քանդել ու երկար կմնա այս լապատկան։ Ու հեսա ստեղ այս խոտերն էլ պետք է մաքրվի։ Եկեք գնանք այն կողմից գանք։ Մինչև ես մեր գյուղի բլոկներն եմ, ճանապարհներն եմ սարքում, ժողովուրդ, դուք էլ մի հատ ստոպ տվեք վիդեոն, իջեք, լայք դրեք, բաժանորդագրվեք։ Քիչ մնաց 400 բաժանորդին, շուտ հասնենք 400 բաժանորդ։ Եթե ակտիվություն ցույց տաք, հնարավոր է, որ իմ էջում ֆիլմ էլ դուրս գա, բայց դա միայն այն դեպքում, երբ դուք ակտիվանաք ու բաժանորդագրվեք, լայքեք վիդեոները։ Ու հեսա ստեղ էլ ենք սարքում։ Հա, ու ժողովուրդ, գյուղապետն ասել էր, որ այն մի թաղամասինը ես չեմ անելու, այն մյուս թաղամասինը իրանք ասել են, մենք մեր հաշվին էժանով կանենք, բայց իրանք սենց թանկանոց բիտոն չեն դնելու, ժողովուրդ, իրանք դնելու են իմ հիշելով գրավի, բայց գրավիով տենց սիրուն չի լինի, երևի գյուղապետին ասեմ, էս տա իրանց, իրանք կսարքեն իրանց թաղամասինը, բայց իրանց համար ինձ թվում է լավ կլիներ, որ ես միանգամից գնայի պատրաստեի ու ժողովուրդ ասեմ, որ այս ամեն ինչը ես ձրի եմ անում, քանի որ միայն գյուղի համար չեմ անում, ինձ համար էլ եմ անում, ես էլ եմ այս ճանապարհներով քայլում։ Ու այս էլ ենք քանդում, այս էլ ենք սենց դնում, սրանք քանդում ենք ու սենց հողեր ենք դնում, ժողովուրդ։ Ու ընդհանրապես կարելի է բիտոն էլ դնել, կամ չէ, բիտոն պետք չի, սենց կանենք, մենք մենակ ճանապարհներն ենք սարքում, իսկ որն էլ արդեն ճանապարհի մաս չի, կքանդենք ու սենց սովորական հող կդնենք, սա ստեղ նույնպես, ու ստեղից արդեն կսկսենք նորից փոխելը, սա սենց, էլ քանդենք, ու ժողովուրդ, այսքանն ենք մինչև անելու, մեկ էլ այնքանը, էս թաղամասն ա, ուրիշ, էս ուրիշ թաղամաս ա, էս թաղամասը իրանք են անելու առանձին, ու ավելի լավ ես քիչ կտանջվեմ։ Բայց լավ կլիներ, որ բոլորը ես անեի, որ գյուղացիները չտանջվեին, հիմա էլ իրենց ժամանակը ծախսեին, այնա միանգամից ես կանեի, բայց ոչինչ։ Սենց անենք։ Շարենք սենց բիտոն։ Ու հեսա մեր բիտոնները սկսում են վերջանալ, բայց գյուղապետը ահագին շատ էր տվել։ Ու երևի այսքանը տանելու ենք, նորից իրան հետ տանք։ Ու հեսա բան չմնաց, ժողովուրդ, համարյա ավարտեցինք։ Ու հեսա այսքանն էլ ենք բիտոն շարում։ Ու ստեղ սենց դնում ենք։ Ու շատ լավ ստացվում է, ժողովուրդ։ Կարանք էս մեկն էլ քանդենք ու ստեղ դնենք նորից բիտոն։ Ու ստեղ մնաց, էս էլ արագ անեմ ու միանամ ձեզ։ Վերջ, ժողովուրդ, հեսա ինչպես տեսնում եք, սաղ արեցի, վերջացրեցի։ Ու հեսա էլ բան չկա, մնացել է այս մնացածը, իսկ սրանք արդեն էլ մեր անելունը չի։ Ու հեսա մեկ էլ էս կողմը մի քիչ կա, այս էլ մեր պահեստապետի տունն ա, պահեստարանն ա, կարելի ասել։ Ու այսքան եկեք տանենք, տանք գյուղապետին էս բոլոր վեշերը, բայց եկեք մի հատ սենց տեղ մաքրենք մի քիչ։ Ու սենց անենք, քիչ ավելի մեծ ճանապարհ լինի։ Ու այսքանը քանդենք, այսքանը պետք չի։ Ու վերջ տանենք էս վեշերը, նախ դնենք էս մեր պայուսակներում։ Սա բոլորը դնում ենք, բացի իհարկե մեր իզումրուդները, հողերն էլ ենք դնում, էդ էլ չի մերը։ Ու մեկ էլ էս մեկում ենք տեղավորում։ Ու մնացածն էլ նենց կգցեմ իրան, թող վերցնի։ Ու գյուղապետ, ինչպես ասել էի, սաղ արեցի հեսա, վերցրու մնացածը, էս դնում եմ ստեղ, մեկ էլ գյուղապետ ստեղ հող ա մնացել, մեկ էլ էս սպիտակ գույնից պետք չեղավ։ Լավ, դե գնացի ես, գյուղապետ, էսա էս քո լապատկան էլ վերցրու, գնացի։ Հաջող, հաջող, ապրես։ Խնդրեմ, խնդրեմ, գյուղապետ, չարժի։ Ու ժողովուրդ, այսքանով էլ ավարտվեց այսօրվա մեր վիդեոն։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին, լայքել վիդեոն, բոլորին հաջողություն։